Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, կիսում եմ բոլոր հնչեցված կարծիքները, որ մեզ ուղված նախագիծ ասա, ու սա պարտավոր էիք մեր հետ քննարկել, իսկ ինչ վերաբերվում է չքննարկվող հարցերի մասին, ես միանշանակ կողմ եմ, որ լինեն այդ չքննարկվող հարցերը, որովհետև մեկը ես այդ խնդիրը չունեմ, եթե ես ուզենամ որևէ հարցես դալիճում քննարկել, չեմ նայելու, կարելի է, չի կարելի, միևնույն է քննարկելու եմ, այդ առումով նախագծի այդ խնդիր չունեմ, բայց դուք ես նայեցի դեպ YouTube-ում, հերթական նիստի ժամանակ ա եղել քվեարկությունը, նենց որ եկեք ֆիքսենք, որ այն նախորդ նիստին ավականու երբ ինձ համարեցիք, չգիտեմ, սխալ, որ ես իրավունք չունեմ, ես իմինչ այս ընդմիջումների հետ կապված, ես սխալ եմ, օրենքը թույլ ա տալիս, չկար այդ հիմա բերում ենք եւ փոխելու համար։ Շնորհակալություն, ես ճիշտ էի, դուք սխալվեցիք։ Փաստացի, դուք մեծամասնությունով քվեարկեցիք օրենքին հակասող որոշում։ Այդ ֆիքսենք ու գնանք առաջ, նախագծին դեմ եմ քվեարկելու, որովհետև սա հերթական է լի, մեծամասնության քվեարկելով իրանց ուզածն անելու նախագիծը մեկ ընդմիջումների մասով։ Շնորհակալություն։